Այսօր դատարան ենք եկել, որովհետև Dino Gold Mining ընկերությունը մեր բնապահպան ընկերոջ է Եղիա Ներսիսյանին դատի ա տվել, եւ մեր համար ակնհայտ է առհասարակ, որ այստեղ խնդիրը չի գնում Dino Gold Mining ընկերության եւ Եղիայի միջև։ Նախ ասեմ, որ ինչ որ ասել է Եղիան, հա, որ կիրառվում է էլեկտրոշոկ եւ այլն, դա բազմիցս մամուլով դրա մասին խոսվել է եւ այլն, եւ ոչ մի արձագանք։ Բայց երբ որ Եղիան դա ասեց ԱՄՆ-ում, արդեն որոշ մարդկանց մոտ անհանգստություն առաջացավ, կարծում եմ, որ իրանք որոշ գումարներ դրսից չեն ստանա։ Դրա համար փորձում են օրենքի շրջանակներում ճնշումներ գործադրել առհասարակ բնապահպանների ու բնապահպանության վրա, որովհետև այսօր մեր երկրում բնապահպանության վիճակը ծայրահեղ վատ է, եւ երբ որ գնալով մարդիկ բարձրաձայնում են եւ հասարակությունը տեսնում է իրական խնդիրներն ու մասշտաբները, եւ Dino Gold Mining ընկերությանը եւ այլ նմանատիպ հանքափոր ընկերություններին դա ոչ մի կերպ ձեռք չի տալիս, եւ մերան խնդիր են դրել բնապահպանությունը վարկաբերկել Հայաստանում, խնդիր են դրել ճնշելու բնապահպաններին։ Բայց ես նոր իրանց է հայտարարեցի, որ նման ուրեմն էժանագին ճնշումներ կամ առհասարակ որից է ճնշումներին մենք չենք տրվելու։ Եթե հաշվի առնենք, որ Եղիա Ներսիսյանը վերջին ժամանակներ Ռաֆի Հովանեսյանի կողքին է եղել, ու դեռ չի կարծում, որ սա քաղաքական երանգ ու քաղաքական աստղում են այդ։ Ես չեմ կարծում, որ սա քաղաքական երանգ ունի, նախ Եղիա Ներսիսյանը այո, չոր բեմերից ելույթ ա ունեցել, բայց չգիտեմ ինչքանով ա տեղին ասել, որ Եղիա Ներսիսյանը Ռաֆի Հովանեսյանի կողքին է կամ կողքին չէ, չգիտեմ։ Ես չեմ կարծում, որ այդտեղ քաղաքական երանգ կա։ Իմ կարծիքով ու համոզմամբ սա ճնշում է հենց բնապահպանների վրա, եւ ընտրել են այն մարդուն, ով որ բավականին այդ ոլորտում ակտիվ է եւ այդ կետին են խփում։ Չփակեք, հա։ Այնտեղ էլի։ Չփակեք, էլի մի հատ հասա մեր։ Մենք մեր լեզվին քարտ չունենք։ Մենք մեր լեզվին քարտ չունենք։
Որ եղավ, ու ձեզ արդեն շատ եղավ, ու ձեզ արդեն շատ եղավ, դու պատասխանատվություն ունես, դու ամեն փորձ չի կարող ունենալ, մի բառ ուսկեն կամեհի, մի բառ ուսկեն կամեհի. Եղեք հեշտաս Ներսեսյանին, Synagog Mining Company ընկերությունը, ուրեմն հայտով դիմեց իր ադեմ, պահանջելով, որ ինքը հրաժարվի այդ խոսքերը, երբ որ ինքը հայտարարություն արել Ամերիկյան Միացյալ Նահանգներում, ասելով, որ կամպանիան էլեկտրոշոկ է կիրառում իր աշխատակիցների հանդեպ նկատմամբ և զրպարտության մեջ է մեղադրել Եղիային։ Ես հիմա ուզում եմ ասել, որ ես ներկայաց հասարակական էկոլոգիական դաշինքի ներկայացուցիչն եմ և երբ որ մենք տեսել ենք, որ արդեն դատարան ընդունեց այդ գործը, հասարակական էկոլոգիական դաշինքը հանդես է եկել հայտարարության, պահանջելով ընդհանրապես, որ դատարանը միանգամից մերժի այդ գործի լսմանը, քանի որ ոչ մի հիմք չկա, այդ մեղադրանքի հիմք չկա, ոչ կամպանիայի այդ հայտի մեջ, ոչ ընդհանրապես այդ գործի մեջ, ասեմ, որ էլեկտրաշոկի, և մենք հիմնավորում ենք ներկայացրել, հիմնավորումը դա է, որ էլեկտրոշոկի մասին խոսակցությունները եղել են շատ ակտիվ Ղապանում և մյուս ԼՄ-ներում 2011 թվականի, երբ որ դրանից հետո, երբ որ Synagog Mining-ում գործադուլների մի շարք, այդպես գործադուլներ են անցել, և ընդեղ այդպեսի մի պաղ է եղել, երբ որ այդ գործադուլներ, այսպես էս շարկ, հա ասավ իրա գագատակետին, շատ լարված իրավիճակ էր, և տեղեկատվությունների, տարբեր տեղեկատվությունների համաձայն, ոստիկանությունը ընդեղ եղել, ասա առաջինը, երկրորդը, քանի որ ոչ ոք չէր կարող մտնել այդ փախ տարածք, ասիկն դա կամպանիայի, հա, վարձակալած կամ սեփականության տարածքը, և ոչ ոքին նրանք չեն տողել, իսկ դրանից հետո, երբ որ արդեն բանվորները մտել են շախտ, շտոլն է, ոպշում, նրանք արդեն անցել են գործի, ոչ ոք չգիտի, ինչ պատճար է եղել, որ նրանք, որ գործադուլը այսպես դադարեցվեց, ավելին, քանի որ իրոք, նրանք ընդեղ շատ տարբեր պատճառներն են, հիմնականում աշտ և աշխատավարձ և չվճարում պայմաններ և այլն և այլն, սա հիմա այդքան կարևոր չի, կարևոր այնը, որ այդ լարված վիճակին, երբ որ այդ խոսակցությունները սկսեցին, ոչ մի պետական մարմին, ոչ ոստիկանություն, ոչ տեղի ադմինիստրացիան, որակավորում չի տվել, իրոք ինչ արեց, օրինակ, ոստիկանությունը, ինչ արեց կամպանիայի անվտանգության ծառայությունը, եթե դա որակավորում ստանալ պաշտոնական, երևի խոսակցությունները չէին լինի, ուզում եմ… Ես դու պետք է հարցրեք Եղիային, չէ, բայց սա ամենը կարևորը դա է, որ եթե այդպեսի խոսակցություն եղել է, պրեսայում տարբեր մեր ԼՄ-ներում այդպեսի հրապարակումներ եղել են, դա պետք է որակավորում չէ ստանան ինչ-որ պաշտոնյաններից, այդ որակավորումը տրված չէ եղել, սա առաջինը, երկրորդը, երբ որ Եղիան ելույթ է ունեցել, ինքը որպես օրինակ այդպես ասել, ինքը չի ասել նույնիսկ կամպանիայի անունը, ինքը չի ասել Synagog Mining Company, որ կամպանին իր վրա է վերցրել այդ մեղադրանքը, ինքը ասել, ինչ որ կապանի գոլդ ընկերությունը, որը օգտագործել է, ասիկն նույնիսկ այդ բանը չհնչեց, դրա համար մենք կարծում ենք, որ զուտ իրավական առումով այդպեսի հիմք չկա, և պարզ չի հիման վրա դատարանը համենանդեպս ընդունեց այդ գործը լսմանը։ Synagog Synagog Mining Company 100% ակցիան պատկանում է կանադական Dundee Precious Metals կամպանիային, և այստեղ մեր կարծիքով շատ կարևոր այն է, որ մի քանի ամիս առաջ Եվրոպական զարգացման բանկը սկսեց քննարկել վարկը, որը պետք է դա Synagog-ին Բուլղարիայի և Հայաստանի համար կա
նախնական ինչ որ պայմաններ, բայց հա վարկի իմաստը շատ հետաքրքիր է։ Ուրեմն դա տապանցիկության, ուրեմն ավելի հասարակության հետ սոցիալական եւ էկոլոգիական պատասխանատվության բարձրացման հարցերը։ Ես չեմ կարծում, որ ակտիվիստի դեմ դատարան մտնել այդպեսի հայցով դա նշանակում է, որ կամպանիան այդ մասնախան պայմանները ապահովում է։ Անտակարակը ինքը արդեն պետք է եւ բանկը պետք է հասկանա, որ ոչ մի պայմաններին այդպեսի, նու ես չգիտեմ, այդպես ոնց որակավորեն, կա այդ ինչ որ մեծ մտեմ դատարան, ձեր չեն թողնում, ինչ է պատահաբանում։ Մեզ ասում են առաջինը, որտեղ չկա, որ սենյակը շատ փոքր է, որտեղ որ պետք է դատական նիստը անցնի, երկրորդը պահանջում են անձնագրեր։ Ես ուզում եմ ուղղակի մեր աչքի առաջ մտել են դատարան մի քանի մարդ, ասեցին, մենք թողնում ենք առանց անձնագրերի, որովհետև դա ուրիշ գործ, ինչա նշանակում ուրիշ գործ, իսկ ինչ հատուկ գործը, հա, հատուկ գործ, ասում հետո ասում են դե տեղ չկա։ Ուրեմն ուզում եմ ասել, որ երևի կամ աշխատողները լավ չգիտեն իրենց պարտականությունները, կամ հատուկ հանձնարարությունը այսպեսի չեցված եղել, եւ մենք, որ մենք, որ փաստորեն հիմնական մարդկանց հիմնական այդ մասը, հա, որ եկել է հենց դատական գործի նիստի մասնակցելու, չկարողացա մտնել եւ այսպես ես մամեն դուրս ենք գնաց։ Քաղաքական աստար չեք տեսնում, եթե հաշվում ենք, որ Եղանարտյանը Ռաֆիովանցյան երիտներին է, մարդկանցել ակտիվ է դրել դիմադիր, եւ ասես։ Գիտեք ինչ, ես չեմ կարող ասել, թե ստեղ քաղաքական աստար կա, թե ոչ, որովհետեւ գործը հենց սկսել է քննարկվել միջև այդ բոլոր միտինգների, այո, անցկացմանը։ Ես կարծում եմ, ստեղ նստեղ փողի, զուտ փողի պատճառաբանություն եմ ես տեսնում։ Այսինքն, եթե դու ուզում ես փող աշխատես, եւ քեզ հասարակությունը խանգարում է, որ դու այդ փող աշխատես ոչ բնությունը ոչնչացման, շրջակա միջավայրը ոչնչացման եւ նեղելով մեր բնակչությունը, այսինքն այս այն եմ տեսնում։ Ուրեմն սրադեմ կամպանիան արդեն զանդոս է գալիս։ Ասում են գործադուլ են արել։ Եթե հետաքրքիր է, եթե իրենք չի բավարար պայմաններ, ինչու նորից իրենք գնացին։ Գիտեք ինչ, մենք ընդհանրապես այդ մի քանի անգամ եղել ենք եւ Ղապանում, այդ վերջի անգամ մենք այնտեղ եղել ենք երևի մի երկու ամիս առաջ, եւ հետեւում ենք այդ կամպանիայի, քանի որ դա հանք արդյունաբերական խոշոր կամպանիան, ինչպես եւ մյուսներին հետեւում ենք այդ գործնությանը։ Ասեմ, որ կամպանիան իմ կարծիքով հիմա խնդիրներ ունի, որովհետև ես չգիտեմ ֆինանսական, մեկ այդ մուտքը չունենք իրանց ֆինանսական գործերի, բայց հասկանում ենք, որ զուտ սոցիալական խնդիրներ նրանք ունեն, որովհետև մի քանի զուտ տեղեկատվությունների համաձայն, որ մենք ստանում ենք պրեսայում, նրանք ունեցել են խնդիր իր աշխատողների, իրանց աշխատողների հետ, գործադուլներն են էլի սկսվել, իջեցրել են աշխատավարձ, էլի գործադուլ, մարդկանց հերացնում են, ուզում եմ ասել, սա կարող է լուրջ խնդիր դառնա կամպանիայի համար, եւ կամպանիան պետք է իմ կարծիքով լրիվ վերանայվի իր մոտեցումը, այլ ոչ թե նստի ու հասարակության դեպքում այդպեսի դատական պայքարի մեջ մտնի։ Որպեսզի իրավունքը իրացի, ձևակերները դուրս կգան, ձեզ կասեմ, որտեղ ոչ։ Ահա, դատի վերջում։ Հա, այս դատի չորս ավելի ա։ Իսկ պլակատը ինչի՞ չի կարելի մտցնել։ Հիմա բանալու համար։ Ինչ պլակատը իրականացնել, դրանք հազարավոր բնապահպանել։ Իմ այկայի վրա ինչ որ հստակ գրված ա, բերկենք թեղուտը։ Ինչ կարի մայկայի ներսից։ Պլակատի տեղը։ Այս պլակատը փաթաթ էր ցենց իրա վրա։ Որ կմտնեն դե կբացեն, ինձ ոչ որ անապահով։ Որ օրի քոջի տուն համար անապահով։ Հիմա պլակատը ինքս մի մասը կարող եմ հագուստի վրա երկրածասերը քանի նոր Ինչու՞։ Ես ուզում եմ հաշվում, որ որը չի կարող դատավորի խղճի վրա լինել։ Ոչ մեկը չի կարա ասի, մի մտիսերանով։ Դատավորը իմ հերախ գրպանում հերախոս կա, ոչ մեկ չի կարա ասի, ես թողստեղ նոր մտիներ։ Ինչ ավելի ցավ։ Ինչ ավելի ցավ այն տարեկան։ Հենց ինեն ապորտուկ ինչ որ պահանջներ ներկայ, բայց չեք հիմնավորում։ Այո, քաղաքացի։ Բարձրագույն մասնագետ։ Ղազան ջան, հասկանում։ Ուրեմն ես ավելի ամիջական եմ։ Անմիջական բնութ պաշտոնի մեջ։ Առանցյան դուրս գրակ անմիջական առանցյան ժամանակներ աշխատում, անմիջական այլ հա։ Բայց առանցյան ժամանակ երեւի ձեր չափ չունի, չի կարելի քաղաքացիական։ Ոչ մի բան չի հիմնավորում, ուղղակի ասում եք չի կարելի, չեք հիմնավորում, օրենքով չեք հիմնավորում։ Խանգարում է դատական պրոցեսը։ Որ օրենքով կարող են գնալ պատուհանի տակ գոռալ ու խանգարել դատական պրոցեսը։ Այո։ Բայց դուք ուզում եք շատ բաց։ Այստեղ ուզում եմ գնալ, հանգես նայեք։ Գնանք այդպես։ Մենք չէ, մենք չենք խանգարել։ Ազու քաղաքացիությունն նայեք։ Գիտեք, մենք որ ուզենայինք բարձրանայինք վերև արմատի, բաց բացած արմատի։ Դա դեպքում է զանը, որ մեզ
Ում դիմեմ, ու փոխես դու։ Եթե մասը ու դիմեմ, ասեմ գնամ դիմեմ, ձեզ չեմ կարող։ Կոնկրետաց որ կոնկրետ պատասխան ասա։ Ո՞վ դիտի, կանչեք մեզ դիմեմ, որ դիմեմ, դասանը փոխ։ Դասը լույս ենք։ Ուրեմն կասեք ձեզ։ Դուք եղեք ուզից եք ասեք։ Ես անհատ քաղաքացի եմ, գնում եմ ներկայացնել։ Մեծ զալով վերցրու, դի մասալը շատ։ Դե միշտ միշտորդություն ներկայացվել, դա դա կվերջանա։ Դա տեսակով չի վերջանա, հարգելի՛ս։ Դա դերը շատ է։ Ներեցեք, որն է պատճառ, որ թույլ չեք տալիս լրագրող ենք մենք։ Տեղ չկա այնտեղ, ոչ կանոնի։ Իսկ լրագրողներ կան ներսում։ Համար տեսակ լրագրող է, մենք դեք կողմերից համերի բան չկա։ Իսկ ինչի անդրվել է։ 12 հոգանոց դարիճը։ Իսկ ավելի մեծ դարիճներ չունի դատարանը։ Ոչ, սա քաղաքացական ուրեմն հարցեր աստիճան։ Հետո պետությունը դատարան ավելի մեծ դարիճներ ունի։ Չունի, հետո ասում եմ։ Այս դատարանը քաղաքացական հարցեր է։ Պետ չի ստեղծել։ Բացօթյա դատարան ստեղծենք ուրեմն։ Մենք ու ստեղծենք, ես ինչ անեմ։ Ասեք այն պատուհանը հող իրավ։ Ո՞նց է պատրաստվում։ Եթե դատարանի դարիճը տեղ չի։ Կապես խի տեղ։ Փոփոխեն միշտ արի։ Ես կարի, թողեք թույլ տվեք, ես պատասխանը բանն եմ արի։ Հիմա, հիմա։ Ինձ դատարանի բնական ընթացքը չխանգարելու համար, ոչինչ դոր արեստական չստեղծելու համար, դու եթե հաջորդ դատական ստեղծել, այդ դու գրավոր, նախապես եկեք, հայց ներկայացրեք հարգարժան դատարանը, որպեսզի ձեզ տրամադրի ավելի մեծ քանակության տեղավորեք մարդկանց սրա։ Մենք փորձեցինք, էլի ասեցին, որ տեղ չկա։ Ոնց է կարող։ Քանի հոգի կա։ Չէ, մի վար կան։ Եկեք պատկերացնենք, քիչ կամ շատ է իշքը։ Բանը, պատկերացումները թողենք մի կողմ, խոսանք իրավական դաշտում։ Նախադեպ կար, որ գալիս են մարդիկ ու չեն կարողանում մտնել դալիճ, որտեղ տեղ չկա։ Թող մարդիկ ըստ նախադեպի դատաներ այդպես են գործում, նախադեպերով նաև։ Ըստ նախադեպի տրամադրեն այնպիսի դալիճ, որ մենք մտնենք։ Բայց հիմա խնդիրը դրանում չի։ Ես դիմում եմ աշխատակցին, ասում եմ՝ «Ում դիմեմ, որ հարցը լուծվի»։ Ինքը ոչ թույլ է տալի մտնեմ այդ մարդուն դիմեմ, ոչ ասում ով է։ Ես հիմա քաղաքացի եմ, ունեմ իրավունք։ Իմ իրավունքը պետք է իրացվի։ Դրան արշիվում հսկիչ ասացան կերպով հասարակական կարգը պաշտպանող կառավարիչը, այնպես կարող։ Այո։ Իրանց իրավունքների սահմանում լիազորությունը տալու։ Ամենից արդեն իսկ իրանք մտքից ներքև։ Իրանք իրավության սահմանները գործում ներքև։ Լավ, կարգու կանոնն է ներքև, որ բոլորըս պարտավոր են ենթարկվել դրան։ Եթե իրանք գործում են ըստ օրենքի։ Չեմ գործում առանց իրանք առնելու։ Կարող են գործել մարդը։ Չեմ գործում, եթե մարդը հայերեն լեզվով պարզ, բարձ հստակ, առանց դարձում ձեզ բացատրում է դրան, որ հարգալուներս կներեք, տեղ չկա ներքև։ Ես էլ իրան պարզ հայերենով բացատրում եմ, խնդրում եմ ինձ տարեք, ուղեկցեք այն մարդու մոտ, ով այդ խնդիրը լուծելու է, քանի որ ինքը ասում է, որ ես չեմ լուծողը։ Թող ինձ ուղեկցի, գնանք դիմենք այն մարդուն, ով լուծելու է խնդիրը։ Եթե տեղ չկա, ի՞նչ խնդրի մասին։ Դալիճը թող փոխեն։ Արդեն դատական պրոցեսը սկսեց։ Թող դատարանը դուրս գա, մտնի մյուս լսարան։ Արդեն կանք է թերադում դատավորին, չէ՞, ի՞նչ անի։ Թող դա ինձ պատասխանի այն մարդ, ով որ լիազորա, ոչ թե դուք կամ ինքը։ Լավ, մի հարց։ Ինքը արդեն լիազորը դա։ Ինքը ասում է, ես լիազոր չեմ։ Ինքը ասեց, ես լիազոր չեմ։ Խաղա։ Դա իր ես ասեցի, ձեզ եմ դիմում, ասեցի դուք եք այդ հարցը ուզող, ասես չէ։ Հիմա, հիմա ես ձեզ մաստի ակցիան ասեմ, որ դատարանը հիմա խանգարել է բնական ընթացքը դատարանը։ Բա որ չեն թողում մտնենք, հագից նստենք, լսենք։ Այ հարգելի։ Թող փոխես սրա։ Այ հիմա դու դատից հետո եպես։ Ես հիմա ուզում եմ, ես դատը ուզում եմ տեսնեմ, դա իմ իրավունքն է, արդեն հիմա այո։ Հաբուրմա տեղ չկա, շուտ մտներ ներս, առաջինը։ Չի թողը, ի՞նչ կապը։ Հարցը գնում է, ասում եմ հիմա, ի՞նչ կապն ես եմ թե ուրիշ։ Լավ կնայք հիման հարցնեմ, էլի։ Ո՞նց է տեղը այս բոլորը տեղանը ներս։ Հնարավոր է, եթե դա շուտ մտածեն ու մեծ դա։ Նախորոք այդ դիմը։ Նախադեպը կար, թող հասկանան։ Լավ, չէ։
Դատական պրոցեսները մի շարք դեպքերում կանում են ըստ նախադեպի։ Ես անցած է դատական պրոցեսները ստացել։ Ես էլ։ Շատ հանգիստ, ով ցանկությունն է։ Չէ, մի շարք մարդիկ։ Բանար, ես Գևոր Սաֆարյան։ Գևոր։ Մի շարք մարդիկ փորձեցին մտնեն ու մեծ նույն իդե վիդեոներն եկա։ Նույն պատճառաբանությամբ իրան չթողեցին, ասացին, որ չէ դատական պրոցեսը, ուրեմն տեղ չկա։ Ես դա միջադեպ չեղած։ Շատ երևի հանգիստ այդ առաջնական հասկացած։ Ձեզ լարվածություն, ես ուզում եմ լարվածություն կար։ Դե որ այնտեղ արդեն մարդիկ մտածում են, որ պահանջում են իրավունք իրացվեր։ Միշտ